Աղբահանություն, թե աղբի տեղափոխում մի վայրից մյուսը, բնապահպանն ու էկոլոգը խոսում են ամառային ամենացավոտ խնդրի աղբահանման մասին. 2300 աղբավայրերից միայն մեկը Նուբարաշենի աղբավայրն ունի կառավարման համակարգ, այն էլ հնացած, առանց վերամշակման ու տեսակավորման ժամանակակից տեխնոլոգիաների, մյուսները դա էլ չունեն։ Ոչ մի ուրիշ եվրոպական ստանդարտների կամ ինչ-որ ժամանակակից տեխնոլոգիաներ մեզ մոտ չի կիրառվում։ Միայն Նուբարաշենի աղբավայրում արդեն մի քանի տարի կուտակված մետան գազը այրվում է։ Բնապահպանն անհանգստանում է ուտի լացում, վերամշակում բարերը քիչ են հանդիպում աղբավարության պաշտոնական փաստաթղթում, թե ինչպես ու ուր են տեղափոխում ու մշակում իրենց աղբաբուժ հաստատություններն ու փոքր ձեռնարկությունները, բնապահպանը նույնպես կասկածելի է համարում։ Բյուջեի վրա մնում է մոտ 6 միլիարդ դրամ, դա քիչ գումար չի, ես ասեմ, և այդ գումարը ծախսելու հակի այստեղ աղտանելու համար, իմ կարծիքով բավականին ոչ թե անիմաստ է, ճիշտ կառավարում, նշանակում է, որ դա ճիշտ կառավարում չի։ Աղբի կառավարումն ընդհանրապես չի գործում հատկապես մարզերում, էկոլոգն առաջարկում է պարզապես ավելի ուշադիր անցնել գետերի ու լճերի կողքով, դրանք խեղդվում են շինարարական ու կենցաղային աղբի մետաղի ջարդոնի կույտերի մեջ։ Գետը կտանի, հա, ինչ էլ լցնես, գետը կտանի, բայց գետը ունակ չի ամեն ինչ տանելու, և շատ դեպքերում դա նույնիսկ ջրին չի հասնում, այդ պահին շատ գետերում, օրինակ ամառվա ընթացքում ջրի քանակն էլ է պակասում, և այդ աղբը կուտակվում է գետերի ափերին։ Գետերի շունչը բացել ու սկսել օգտագործել աղբը կառավարության նոր Մաքուր Հայաստան ծրագիրը ողջունում եմ, բայց այն ավելի շատ նմանեցնում են ակցիայի կմաքրեն տեսարժան վայրերը, աղբն այդպես էլ կմնա մի քանի մետր հեռավորության վրա։ Մասնագետներն առաջարկում են նախ աղբի տեսակավորումը դարձնել պրակտիկա, գրավել մասնավոր ընկերություններին բիզնես անել աղբով։ Եվրոպական բանկի գնահատականով աղբահանման ժամանակակից համակարգ ունենալու համար պետք է մոտ 90 միլիոն եվրո։ Մանուիրիցյան, Ալբերտ Գալստյան, ժամը լրատվական։